Ազգային ժողովն արդեն 5-րդ օրն է աշխատում, օրակարգը չի սպառվում, նիստի սկզբում քվեարկում են падգամավորները առաջին ընթերցման ընդունեցին ընդդիմության նախագծերը, օրակարգում կենտրոնական բանկի հաղորդումն է ամբյոնի մոտ Սերգեյ Բագրատյանն է։ Նա անդրադարձավ ներդրումային միջավայրին, բանկային կապիտալին, եթե 130,000 քաղաքացի դուրս է եկել սև ցուցակներից, ապա ուր են նրանք, մտահոգվեց Բագրատյանը։ Կարծես թե այդ սպասումներով կապիտալը խոշոր, մեր ժողովրդի լեզվով ասած թուս են նստել, հույս ունենալով որ ճուտ կհանի։ Այդ ոսկե ձվերը նեխելու են, ճուտ չեն հանելու, որովհետև այդ կապիտալը չի աշխատելու եւ այդ կապիտալը դատապարտված է վերադարձնելու այն մարդկանցից, ումից խլվել է։ Որտեղ է կենտրոնական բանկի նախագահը, հարցրեց Էդմոն Մարուկյանը։ Նրա բացակայությունը հստակ արհամարական վերաբերմունք է ազգային ժողովին։ Չեմ կարծում, որ պետք է տենց խիստ գնահատականներ տալ արհամարանքի մակարդակի հասնող։ Սա իսկապես վիրավորական է ազգային ժողովի նկատմամբ, խնդրում եմ միջոցներ ձեռնարկել։ Անունը տվեցին, Արթուր Ջավադյանը ներս մտավ։ Ստեղ ձեր հետ կապված հարցեր կան, կարծում եմ դուք պետք է արձագանքեք։ Գազ, էլեկտրաէներգիա առաջին անհրաժեշտության սնունդ, որքան է բնակչությունը վճարել դրանց դիմաց եւ որքան աշխատավարձ ստացել, Միքայել Մելքումյանը համեմատական անցկացրեց։ Մինչև 2009 թվականը 1 կիլովատ ժամ էլեկտրաէներգիան եղել է 25 դրամ։ 2009-ից 2013 թվականը դարձել է 30 դրամ։ 2013-ից մինչև 15-16 թվականները 41, 42 եւ եկել է այսօր ինչ որ ունեն 46-7 դրամ։ Ինչի եմ սա ասում։ Նույնը գազը 2000-ականների սկզբին եղել է 1000 խորհրդ մետրը $50։ Եվ այլ եւ այլ ու բոլոր ապրանքատեսակները, երբ որ մենք նայում ենք, հիմա միած սա հիշենք, մի կողմ դնենք հիշենք, թե ինչա կատարվել։ Վերջի 5 տարում ոչ թոշակ, ոչ աշխատավար չի բարձացել։ Դնենք կենտրոնական բանկի դրած բյուջեի ցուցանիշը 4% պլյուս մինուս 1.5% գնաճի ցուցանիշը, նույն եղելա ցածր, եղելա այդ սահմաններում 10 տարվա կտրվածքով մոտավորապես դա 48% է։ Եկեք մի հատ նայենք աշխատավարձի աճի տոկոսը, տեսնենք դա ինչա եղել։ Այսինքն եթե այս 4-5 կոմպոնենտները մենք դնում ենք եւ հետո ասում ենք, որ հանգտակարակը բյուջեի դրած ցուցանիշից նվազում ունենք, դա այդքան էլ տեն չի, որտեվ Պարոն Ջավադյան, 1-2 անգամ ես ասել եմ, մենք պետք է կարողանանք նոր մեթոդաբանություն կիրառենք, չեմ ասում այսպես ռադիկալ իրավական, սպառողական նվազագույն զամբյուղի գնաճը, այն ապրանքները, որոնք որ ուրեմն բնակիչները ամենաշատը օգտագործում են։ Եվ դուք կտեսնեք, որ այդ առումով մենք ունենք խայտառակ կրկնակի երրակի ուրեմն աճ։ Հայաստանի բանկերում դրված է մոտ 6 միլիարդ դոլարի կամ 2.5 տրիլիոն դրամի ավանդ, դրանցից 1.6 տրիլիոնը իրավաբանական անձանց դրած ավանդներն են, Միքայել Մելքումյանը հարցրեց, ինչու է բիզնեսն իր փողը ավանդ դնում։ 1.6-1.7 տրիլիոն դրամը կամ մոտավորապես 3.5 միլիարդ դոլարը, դա ո՞ւմ ավանդներն է, որի է, եթե իրավաբանական անձը ինքը բիզնեսով ազմանում կամ ինչ-որ բան անում, նշանակում է շատ վատ է, որ ինքը այդ փողը հանել դրել է շրջանառությունից, հանել է դրել է բանկ, բանկը իր տոկոսները ավելացնում է, այլ տոկոսներով սկսում է բիզնեսը ֆինանսավորել, դա լավ է թե վատ է, մենք պետք է այդ կառուցվածքային տեղաշարժերը հասկանանք, լավ է թե կարծում եմ լավ չի, այսինքն եթե իրավաբանական անձը ավանդ է դնում, ինքը պետք է մի ուրիշ տեղ դա օգտագործեր։ Բահե Էնֆիաջյանը խոսեց բանկերի տոկոսների մասին, մեջբերելով Արթուր Ջավադյանի հայտարարությունը, թե դրանք նվազելու միտում ունեն։ Կենտրոնական բանկի քաղաքականությունն է, առանձին մասնավոր բանկերի քաղաքականությունն է, պետական միջամտություն այստեղ կա թե չկա, որովհետև սա շատ առանցքային հարց է, չափազանց սահմանափակ պետական միջոցներ ունենալու պարագայում, պետական միջոցները մենք շատ արդյունավետ պետք է կարողանանք կառավարենք եւ պետք է մենք հասկանանք պետական միջոցները մասնավոր բիզնեսի գործառույթներում ներդնելու այստեղ միտում կա թե չկա։ Կենտրոնական բանկը վերագնահատել է տնտեսական աճի ցուցանիշը, կանխատեսել էին 5.4% տնտեսական աճ, հիմա 6.5% է։ Մենք ապահովել ենք թե ֆինանսական կայունություն եւ թե գների կայունություն մեր երկրում։ Ջավադյանի եզրափակիչ խոսքից հետո քննարկվեցին օրակարգում գտնվող նախագծերը, Սերգեյ Բագրատյանն առաջարկում է առաջնագծում հերթափոխի միջոցով մարտական հերթապահություն իրականացնող զինվորականի աշխատավարձի վրա արգելանք տարածվի ոչ ավելի քան 30% չափով։ Մի երևույթի ականատես եղանք, որ իսկապես այս օրենքի նախագծի մշակման համար հիմք հանդիսացավ, երբ որ առաջնագծում մարտական հերթապահություն իրականացնող զինվորի ընտանիքը 4 ամիս էր յուղի խանութից յուղի լեզվով ասած Նիսիայով ապրանք էին վերցնում, որպեսզի իր 3 մանկահասակ երեխաները եւ կինը սնվեին, ապրեին։ Կառավարության դիրքորոշումը ներկայացրեց պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանը։ Տեղի կանքաբերելու, տրամադրելու
դատական ակտերի հարկադիր կատարմանը նոր այս կետից ինքը օգտվելու է այս արտոնությունից։ Մինչև տեղեկանքը չներկայացվի, հարկադիր կատարման ծառայությունը իրավասու չի լինելու սահմանափակել 30%-ը։ Ես հարցում եմ ուղարկել արդեն եւ հայցում եմ պատասխան, թե ինչի է առհասարակ բլոկվում բանկային քարտերը ամբողջությամբ առանց ինչ-որ տոկոսային այնտեղ հարաբերությունների։ Համենայն դեպս, եթե այդ խնդիրը կա, կարծում եմ, որ անպայման պետք է նաև սա կարգավորել։ Կառավարությունը փոփոխում է դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքը։ Սահմանվել են կատարողական թերթ տալու դիմումը մերժելու վերաբերյալ կարգավորումներ։ Նախագծով առաջարկում եք, եթե կատարողական վարույթ է հարուցվել եւ կատարողական վարույթ հարուցվելուց հետո պարտապանի կողմից կամովին կատարվում է պահանջը, ապա կատարողական ծախս չի գանձվելու։ Այդ որն է այն խելամիտ ժամկետը ըստ ձեզ, որ համարվում է կամովին կատարել, որովհետև հնարավոր է կատարողական վարույթ հարուցվի եւ այդ ընթացքում հարկադիր կատարողը եւ էլեկտրոնային եղանակով եւ այլ եղանակներով կատարի համապատասխան հարցումներ, ստանա պատասխան, սակայն արգելադրված գույքը հարկադիր աճուրդի չներկայացնի կամ եւ այլ գործողությունների արդյունքում կիսատ մնա եւ պարտապանը այդ ընթացքում որոշի, որ ինքը կամովին մուծում է կատարողական ծախսը, որ պահին չի գանձվելու։ Շատ տրամաբանական խելացի հարց է, շնորհակալ եմ դրա համար։ Ուրեմն ինչ մեխանիզմ ենք դրել։ Բնականաբար process-ից պետք է տեղյակ լինի կողմը, երբ որ կողմը դիմում է դատարանին կատարողական թերթ պահանջելու վերաբերյալ, միևնույն ժամանակ դրա մասին տեղյակ է լինում նաև պարտապանը։ Եվ դատարանին երկու շաբաթ ժամանակ է տրված, պետք է սպասի այդ երկու շաբաթը եւ միայն դրանից հետո արձակի կատարողական թերթ։ Եվ այդ ընթացքում այդ երկու շաբաթյա ժամկետում անձը գիտի, որ արդեն կատարողական թերթը տրված է եւ ինքը ժամանակ ունի այդ երկու շաբաթում պարտքը տալու։ Ներկայացված բոլոր նախագծերն ընդունվեցին օրվա երկրորդ կեսին տարեկան 400 էջանուց զեկույցով ազգային ժողով եկավ մարդու իրավունքների պաշտպանը։ Իվետա Տոնոյանը այս էջերին գումարեց միջ գործունեության 700 էջանուց տեղեկանքա, ասաց երկու փաստաթղթերը հակասական զգացողություններ են առաջացնում, ոլորտում խնդիրներն են շատ, թե կառույցն ավելի լավ է աշխատել։ Ձեր խոսքում նշեցիք, որ նախորդ տարվա համեմատ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը շուրջ 2 անգամ ավել դիմում բողոքներ է ստացել։ Կուզենայի ձեր գնահատականը իմանալ այս մասով, որն է այս աճի, այս դինամիկայի պատճառը, արդյոք հեղափոխական գործընթացների հետ կապ ունի, եւ արդյունքում այս դիմումների ետևից գնալով որքան մասն է իրականում կապված եղել կոնկրետ մարդու իրավունքների ոտնահարման գործընթացի հետ, եւ որքան մասն է այսպես ավելի դասական տեղավորվել վերջին շրջանում հատկապես շատ ակտուալ մեկը մյուսի դեմ բողոքելու կամ այսպես գործ տալու գործընթացի դրամաբանության մեջ։ Մարդու իրավունքների պաշտպանին ծագրվող բողոքների աճը։ Ես դա պայմանավորում եմ երկու հիմնական հանգամանքով։ Առաջինը վստահության աճը մեր հաստատության նկատմամբ, երկրորդը ակնկալիքները հասարակությունում, պետությունից առհասարակ։ Մամուլում սահմռկեցուցիչ մի դեպքի մասին անդրադարձ եղավ խոսքը Բաղրամյան գյուղում 13-ամյա փոքրիկ աղջիկա հղիության դեպքի հետ կապված։ Գիտեմ իհարկե, որ ոստիկանությունում նյութեր են նախապատրաստվում, սակայն գիտեմ, որ նաև որոշակյորեն դուք եք այս հարցին անդրադարձել, կան արդյոք նոր այսպես մանրամասներ այս գործի հետ կապված, որտեվ կարծում եմ, որ իրականում սարսափելի միջադեպ է տեղի ունեցել։ Սարսափելի դեպք է իհարկե, խիստ մտահոգիչ։ Գիտեք, որ տեղեկությունը հրապարակվել է լրատվամիջոցներից մեկով։ Ես անմիջապես քննարկեցի հարցը լրատվամիջոցի ղեկավարի հետ եւ շնորհակալ եմ, որ ընդունեցին նաեւ նկատառումը եւ անմիջապես վերացվեց տեսանյութը։ Շաքե Իսայանն անդրադարձավ Գյումրու Sastex ընկերության սկանդալին։ Ըստ աշխատանքային պայմանագրի աշխատակիցները պետք է ստանային 55,000 դրամ նվազագույն աշխատավարձ, խոսքը նվազագույն աշխատավարձի մասին է, բայց պարզվել է, որ ստացել են երբեմն նվազագույն աշխատավարձից ցածր։ Մի քանի հարց եմ բարձրացրել։ Առաջինը աշխատանքի պայմանների հարցը, որտեղ քաղաքացիները բարձրացնում էին այդ հարցը, որ արժանապատվությունը նվաստացնող պայմաններ են եղած աշխատավարձի դիմաց։ Արման Թաթոյանը խոսեց նաև դատարանների անկախության մասին։ Նա կարծում է, դատական իշխանությունը մինչև հեղափոխությունը եղել է գործադիրի ազդեցության ներքո։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։